Բարև ձեզ, սիրելի երեխաներ։ Ես Հովհաննես Թումանյան եմ։ Սիրելի երեխաներ, ես ձեզ կպատմեմ իմ հեքիաթներից մեկը։ Անհաղթ աքլորը։ Լինում է, չի լինում, մի աքլոր է լինում։ Էս աքլորը քուջուջ անելիս մի ոսկի է գտնում։ Կտուրն է բարձրանում, ձեն տալի. Ծուղրուղու, փող եմ գտել։ Թագավորը լսում է, իր նազիր-վեզիրին հրամայում է՝ գնան, խլեն, բերեն։ Նազիր-վեզիրը գնում են, խլում, բերում։ Աքլորը կանչում է. Ծուղրուղու, թագավորն ինձանով ապրեց։ Թագավորը ոսկին ետ է տալիս իր նազիր-վեզիրին, ասում է. Ետ տարեք, իրեն տվեք, թե չէ, աշխարհքովը մին կխայտառակի մեզ էդ անպիտանը։ Նազիր-վեզիրը ոսկին տանում են, ետ տալի աքլորին։ Աքլորն էլի կտուրն է բարձրանում։ Ծուղրուղու, թագավորն ինձանից վախեց։ Թագավորը բարկանում է, իր նազիր-վեզիրին հրամայում է. Գնացեք, բռնեցեք էդ սրիկային, գլուխը կտրեցեք, եփեցեք, բերեք, ուտեմ, պրծնեմ դրանից։ Նազիր-վեզիրը գնում են աքլորին բռնում, որ տանեն։ Տանելիս կանչում է. Ծուղրուղու, թագավորն ինձ հյուր է կանչել։ Տանում են, մորթում, պղինձն են կոխում, որ են եփեն, ձեն է տալի. Ծուղրուղու, թագավորն ինձ տաք, տաք բաղնիք է ղրկել։ Եփում են, բերում թագավորի առաջն են դնում, կանչում է. Թագավորի հետ սեղան եմ նստել, ծուղրուղու։ Թագավորը շտապով վերցնում է, կուլ տալի։ Կոկորդով գնալիս կանչում է. Նեղ-նեղ փողոցներով անց եմ կենում, ծուղրուղու։ Թագավորը որ տեսնում է, կուլ տվեց, էլ չի ձենը կտրում, իր նազիր-վեզիրին հրամայում է՝ թուրները հանած պատրաստ կենան, որ մին էլ ձեն ածի, զարկեն։ Նազիր-վեզիրը թրերը հանած պատրաստ կանգնում են, մինը էս կողմը, մյուսը էն։ Աքլորը, որ թագավորի փորն է հասնում, ձեն է տալի. Լուս աշխարհքումն էի, մութ տեղն եմ ընկել, ծուղրուղու։ Զարկեցեք։ Հրամայում է թագավորը։ Նազիր-վեզիրը զարկում են, տալիս են թագավորի փորը պատռում։ Աքլորը դուրս է պրծնում, փախչում է, կտուրի ծերին կանգնում, ձեն տալի. Ծուղրուղու,